Ծնելիության աճ 2018 թվականից Հայաստանի կառավարությունը լայնածավալ ծրագրեր է նախաձեռնել Հայաստանում ժողովրդագրական իրավիճակը բարելավելու և ծնելիությունը խթանելու ուղղությամբ։ 2014 թվականից ի վեր ծնունդների շարունակ նվազումից հետո միայն 2020 թվականին առաջին անգամ աճ է գրանցվել, հասնելով մոտ 36.4 000-ի։ Կառավարության իրականացված ծրագրերն ունեցել են երկու հիմնական ուղղվածություն՝ առողջապահական և սոցիալական։ Առողջապահական գործոնով պայմանավորված ծնելիության բարելավման միջոցառումների ծրագրով օրենսդրորեն ամրագրվել են վերարտադրողական խնդիրների վաղ հայտնաբերման և բուժման նպատակով պետության կողմից երաշխավորված ծառայությունների տրամադրման կարգն ու պայմանները։ Ծրագրի շրջանակում միայն 2021 թվականի 4 ամիսների ընթացքում հազարավոր դեռահաս աղջիկներ անցել են հետազոտություններ և բուժման կարիք ունեցողները ստացել են հիվանդանոցային բուժում։ Այդպիսով անպատվության վտանգը կասեցվել է դեռևս վաղ տարիքում։ Նույն ժամանակահատվածում ծրագրի շրջանակում բուժում են ստացել հարյուրավոր անպտուղ զույգեր։ 2020 թվականի հուլիսի 1-ից մեկնարկած ժողովրդագրական իրավիճակի բարելավման սոցիալական միջոցառումներով 6 անգամ բարձրացվել է առաջին երեխայի ծննդյան միանավակ նպաստը՝ 50,000 դրամից դառնալով 300,000 դրամ։ Երկու անգամ բարձրացվել է երկրորդ երեխայի ծննդյան միանավակ նպաստը՝ 150,000 դրամի փոխարեն դառնալով 300,000 դրամ։ Մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի չափը 18,000 դրամի փոխարեն սահմանվել է 26,500 դրամ։ Գյուղական բնակավայրում բնակվող ծնողի համար ներդրվել է խնամքի հավելյալ նպաստ՝ 26,500 դրամի չափ։ Մասնավորապես գյուղական բնակավայրում բնակվող ծնողը եթե չէր աշխատում, ապա մինչև 2020 թվականը առհասարակ չէր ստանում երեխայի խնամքի նպաստ։ 2020 թվականից գյուղական բնակավայրերի չաշխատող ծնողները ստանում են ամսական 26,500 դրամ երեխայի խնամքի գումար, իսկ գյուղական բնակավայրերում աշխատող ծնողների համար այդ գումարը ամսական 18,000 դրամից դարձել է 53,000 դրամ։ Ավելացել է նաև քաղաքային բնակավայրերում աշխատող ծնողներին տրամադրվող երեխայի խնամքի գումարը՝ 18,000 դրամից դառնալով 26,500 դրամ։ 2021 թվականի մայիսի 1-ի դրությամբ արդեն բարձրացված դրույքով խնամքի նպաստ է ստանում թվով 27,708 ծնող, որից 9,336-ը գյուղական բնակավայրերում ապրող։ Երեխա ունենալու կարևոր սոցիալական խնդիրներից բնակարանային խնդրի մեղման նպատակով երեխա ունեցող ընտանիքների համար Հայաստանի կառավարությունը հաստատել է աջակցության 3 միջոցառում։ Դրամադրվում է միանվագ դրամական աջակցություն, մարզային բնակավայրերում հիփոթեքային վարկով բնակարան ձեռք բերելու կամ անհատական բնակելի տուն կառուցելու համար, կանխավճարի ապահովագրության գումար և երեխայի ծնունդով պայմանավորված միանվագ դրամական աջակցություն հիփոթեքային վարկ մարող ընտանիքին։ Ար 2021 թվականի մայիսի 1-ը աջակցություն է ստացել 839 շահառու, որից 156-ը միանվագ դրամական աջակցության ծրագրով, 115-ը կանխավճարի ապահովագրության ծրագրով, 568-ը երեխայի ծննդյան աջակցության ծրագրով։ Ընդհանուր վճարվել է շուրջ 640 միլիոն դրամ, որից 302 միլիոնը 2021 թվականին։ Պետության կողմից իրականացվում է նաև դայակ պետության աջակցության ծրագիրը, որի շրջանակում 2020 թվականին շուրջ 36%-ով ավելի քաղաքացի է օգտվել, քան նախատեսված էր 2019 թվականի համար։ Գործող կառավարության բարեփոխումները ապացուցում են, որ Հայաստանի համայնքներում ապագա կա ապագա։ Տվեք ձեր ձայնը քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Քվյաթերթիկ, համար 3։